Հարգելի իմ դիտորդ, հաճախորդը դիմեց ինձ, որպեսզի որոշենք, հա, իր համար ֆինանսական հաջողության թալիսման եւ միևնույն ժամանակ խնդրեց, որ եթե հնարավոր է, այնպես լինի, որ թալիսմանը նաեւ իր անձնական կյանքի համար դրական փոփոխություններ բերի։ Իր նատալ քարտի համաձայն իր ֆինանսական հաջողության ամենահզոր քարը դա կանաչ ավանտյուրինն էր։ Իսկ անձնական հաջողություն բերող քարը վարդագույն քվարցը։ Վարդագույն քվարցի աշխատանքը ուժեղացնելու համար նաև իր քարը պիռամոտրն էր։ Ընտրվեց 3 քար եւ մենք ունեցանք այս տեսակ հրաշալի թևնոց, այսպես պահեմ, որ տեսնեք։ Իր քարը, իր ավելի շուտ մետաղը արծաթն է, հավաքվեց արծաթագույն դետալներով։ Փականը այս տեսակ։ Հիմա տեսնենք ձեռքի վրա։ Դե ինչ, եւս մեկ գեղեցկուհի գտավ իր հաջողության թալիսմանը։ Դուք էլ գտեք ձեր ճիշտ թալիսմանը։ Ես ուզում եմ ասեմ, որ նույնը կա աշխատում է տղամարդկանց համար, տղաների համար։ Հարգելի տղամարդիկ, կարող եք դիմել եւ ձեր նատալ քարտի համար հիման վրա ավելի շուտ ստանալ ձեր հաջողության, առողջության, ֆինանսի, անձնական կյանքի, ինչի պակաս որ դուք հիմա ունեք, ինչը որ կուզենաք ձեր կյանքում ակտիվանա, կարող եք դիմել, ձեր համար կպատրաստվի ձեր անհատական թալիսմանը։ Ըստ ձեր ծննդյան թվերի վրա, հաշվարկի վրա։